Բարձրացրելի բարեկամներ, եթերում Նոյյան Տապանն է։ Մենք աշխատում ենք Երևանից ուղիղ եթերում, եւ այսօր մեր հյուրն է քաղաքագիտության դոկտոր Լևոն Շիրինյանը։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան։ Սովորաբար այսօրին մենք անում ենք 5-րդ խոսափող հաղորդումը, որը ամբողջովին կառուցված է հեռուստադիտողների զանգերի վրա։ Մենք այսօր բացառություն ենք անում եւ հրավիրել ենք ձեզ, որպեսզի միասին քննարկենք Հայաստանում վերջին շաբաթներին տեղի ունեցող իրադարձությունները եւ ես առաջարկում եմ առաջինը սկսել խոսել հենց Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի կողմից ընդունված բանաձևի վերաբերյալ։ Ինչպես եք գնահատում այդ իրադարձությունը։ Ասենք աննախադեպ թվի իմաստով եւ արագության իմաստով։ Ձայն դեպքերից է, երբ ես դրա մասին ասել եմ, ենթադրել եմ, որ եթե խոշոր տերություններին պետք է որ հայկական հարցը կամ տեղաշարժ ունենա կամ լուծվի, իրենք կհուշեն ինչ անել։ Այս տարբերակն է, որովհետև մենք հիշում ենք ձեզ հետ միասին երբ մեր հայրենակիցների հետ դա ինչքան դժվար, նաև ինֆորմացիոն խոսքերով ուրեմն ճանապարհ էր անցնում, ինչ պայքար էր սկսվում եւ ամենայնպես Երևանում օրորոցի երեխան հետաքրքրած էր Հայաստան, անգամ արդեն գիտեր, որ Ամերիկայում այս ճանաչման հարցը գնում է, հիմա չէր պատկերացնում ինչ է, բայց դա գիտեր։ Բայց մենք տեսանք ինչ արագությամբ տեղի ունեցավ այդ քվեարկությունը եւ նիշ գրանցեց։ Երբ գլխավորը երկու կուսակցությունների համատեղ ջանքերով։ Ես ենթադրում եմ, որ եթե սա այսպես շարունակվի, իսկ պիտի մտածենք ինչպես շարունակվի, ուրեմն ճանաչման հարցը, որը փոխհատուցման հարցը եւ վերածելու, ուրեմն պիտի ցանկանանք, որ դա դառնա Միացյալ Նահանգների ազգային շահերի գամմայի մեջ տեղավորվող խնդիր։ Եթե տենդենսը մնաս, միանշանակ ընդգրկվելու է դրա մեջ։ Դրա համար ասում եմ աննախադեպ, չնայած սկսվել է հին հեքիաթը հայկականել, դե 51-ին են ընդունել, դե 61-ին են ընդունել, դե եւ այլն։ Բացակ ասեմ ինչ եմ ես առանձնացնում եմ, ասեցի վախենալով, մի քիչ զգուշանալով աննախադեպ բառը, որովհետեւ սա աշխարհակարգի ուրեմն հիմնական պլաստներից մեկի մեր միջին արևելքի արևմուտքում ուրեմն պլաստիկ տեղաշարժի հետ է կապված։ Ուրեմն սա շատ կարևոր է։ Ուրեմն նաև կարևոր է հասկանալ, որ ռուս-թուրքական համագործակցությունը այս տարածաշրջանում, որ ես անվանում եմ ողջերին բարեկամների գրգախառնություն եւ սիրախախ, ուրեմն բավականին տեսնում եք դժվարություններով առաջ են տանում եւ տևական ընթացք է ստանում։ Այս բոլորը ինչ-որ բաներ ենթադրելու հիմք կարող են լինել, որի մասին ես կխոսեմ։ Այսպիսի ենթադրություն, որ այդ տարածությամբ, ինչպես դուք ասացիք, եւ այդպիսի ձայների քանակով ընդունելը, դա նշանակում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձում է իրականացնել ուրեմն Մերսավոր արևելքի ուրեմն քարտեզի վերափոխման իր վարեմի ծրագիրը։ Մեծ մերձավոր արևելք։ Եվ դա Ռուսաստանի հետ դիմակայության պարագայում կարող է մեզ դարձնել նաև հակամարտության թատերաբեմ։ Դե այսպես նախ ես ընդհանրապես չեմ սիրում այդ երկրորդ մասը դատողության, որտեղ հայության մեջ հին հոգեկան ուրեմն ցնցումների մի գամմա, ասենք կարող են ասել, չէ, աշխարհի որ մասում է երկրաշարժ լինի, ունեցություն անպայման պետք է փլի։ Ուրեմն հիմա ռուսական ռազմաբազայի ուրեմն զինվորության մակարդակը բարձրացվելու է, որի մասին հայտարարվել է, հիմա ասում են դատեր վրա թիրներ կուղղորդի։ Ուրեմն զինաթափվեք, մնացեք 15 թվականից եղած վիճակը, որտեղ զետ չկա ամեն ինչ։ Ուզում եմ ասել, ես զետ կմնամ, որտեղ բոլորին ցանկացածին ավելի շուտ հայտնի է, ովքեր զբաղվում են, որ
Սպես ասեմ, Անգլիայի տիրակալ դառնալու որպես միջազգային քաղաքականության հիմնական դերակատար երկրներից մեկի ուրեմն ներկայանալու մի քիչ Ֆրանսիայի առաջ եւ այլն մեր միջին արևելք համաշխարհային քաղաքականության գիզակետերից մեկն է։ Ուրեմն այդ անհանգստությունը չկարողացնել լինելու է։ Ուրեմն սա անխուսափելի բան է։ Հիմա հայությունը պետք է տրամադրի հետևյալով իր սովորություններից մեկը այդ վանեցության բարական դիմորենը, երկրորդն էլ վնասվելու անպայման ինքը վնասվեց տրամաբանությունը պետք է թողի, այլ ինչպես շահի, փոփոխությունը պետք է որ շահի։ Այ ԽՍՀՄ փլուզվեց, մենք Արցախում ազատագրական պայքար մղեցինք եւ մեր հայրենիքի մի զգալի մասը հետ բերեցինք տարածքի։ Առաջին համաշխարհային պատերազմն ավարտեց ցեղասպանությունից հետո հենց այդ փլուզման ավերակների վրա էր, որ մենք առաջին հանրապետություն հիմնադրեցինք 10,000-ի վրա, 20 թվականին 71,000 ունենք, 45,000 բանակով եւ այլն, հա։ Եկեք այս տրամաբանությունները թողենք, մտածելով մի բան, որ եթե մենք անհաջող ենք եղել, գնացել ենք դեպի ցեղասպանություն ժամանակին, ուրեմն մեր մտածած ու պաշտպանած տեսակետները սխալ են եղել։ Ինչ որ չափով, հիմա ես ասեմ ինչ նկատի ունեմ, ես մեթոդաբանորեն, որտեղ եթե այս գիտակցություն չենք փոխում, ամեն տեղի հենց Չինաստանում, ասենք, երկրաշարժերում ասում են ո՞նց անենք, այս հանկարծ մեր արմավիրում բան չբատայի։ Ասում ես եղբայր աշխատի օգտվես։ Հիմա Ադրբեջանը ճգնաժամ վիճակ է առաջացել, այս վերջի շրջանում էր։ Ասում եմ, այս հակամարտությունը Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստանը շորես բոլոր բաները կան, պատրաստվեք բանակարակ շարժվենք, եթե որ գնում են անպայման ասում են, էս ինչ կլինի մեր վիճակը։ Դե որ այդպես կլինի, որ չկանալու են վերջանալ, բայց մեր տեսակը չի վերջանա, մեր տեսակը։ Ուրեմն ասեմ հետևյալն։ Ինձ թվում է, որ այս մերձավոր միջին արևելքը սիրիական ճգնաժամի հետ կապված ակնհայտորեն ցույց տվեց, որ երեք հիմնական գործող դերակատար ուժեր կան։ Մեկը Ռուսաստանն է, Սիրիայից առաջի դերակատարը Սիրիան է, այնպես են խոսում, կարծես Սիրիա չկա։ Սիրիան է, Թուրքիան է, Ռուսաստանն է, Միացյալ Նահանգները։ Եվրոպան տեսնում ենք, որ առանձնապես մեծ հետաքրքրություն չի տալիս, ինչ պատճառով դա կարևոր չի համար։ Հիմա ասեմ հետևյալը։ Ես ժամանակին այս ճգնաժամի օրերին տեսակետ հայտնեցի, որ Միացյալ Նահանգները մեծ կարծես հա քաղաքական, ռազմաքաղաքական հեռանկար խաղ են սկսել, երբ թուրքերին ուրեմն դուրս գալով այսպես կրդական հատվածից իբրև թե կրդերին գծելով կամ խաբելով ուրեմն դուրս են գալիս մերձավոր միջին արևելք։ Ես կարող եմ մի քիչ շարքերներն վայրենի միտք ասեմ։ Ինձ թվում է, ես ասել եմ, հիմա կրկնում եմ, քանի որ ասել եմ իրավունք ունեմ։ Ռուսաստան եւ Թուրքիա համագործակցություն, որ այս Միացյալ Նահանգների համար ահավոր հավանաբար խնդիրներ կայանում, իրենց պարտադրեց, որ այդ դուրս գալով, խաբելով իբրև թե կրդերին եւ այլն, հրահրել Թուրքիային գործողությունների, թուրքերը շարժվեցին եւ ցեղասպանության արագ ճանաչման բանաձևը հայտնվեց։ Դրա համար եմ անակնկալ։ Եթե ես ունենայի հնարավորություն ստուգեի պետդեպարտամենտի կամ համըսկան կառույցների ծրագրավորած գործողությունները երևի կգտնեին հետքը, որ ցեղասպանության ճանաչման ակտը պատրաստ էր, նաև ուրեմն կոմպրեսմենների գիտակցության մեջ մենակ այն չի, որ պլանավորում արդեն հասկանում են, չէ՞ քաղաքական գործիչներ են։ Ուրեմն Թուրքիայի հրահրեցին գործողությունները եւ ստացվեց կասեցելու ձև չկա, քան ուրեմն ներկայացների բալանսի ուրեմն պալատի համապատասխան բանաձևը։ Ես սրան եմ հագված եղել եւ սրան հագված եմ։ Հետեւաբար ենթադրում եմ գործընթացը, որ ասեցի աննախադեպ, ճիշտ է, որ 1951 եւ այլն հիմա գիտելիքներ ցույց տան, բայց սա նոր սկզբի բան է, նոր փուլի սկիզբն է, եթե չեմ սխալվում, եւ մենք ունենք տևական պայքար, կարծում եմ, որ պիտի հանգեցնի մեզ, ես մեր հայրենակիցներին հատուկ առաջարկում եմ, կենտրոնանալ Վիլսոնի իրավարար վճռի նոյեմբերի 22-ի վճռի վրա, ոչ թե Սևր դաշնագրի վրա, որտեղ դա Միացյալ Նահանգների քաղաքականության բաղադրիչ է, իսկ Միացյալ Նահանգները այդ հանձնառությունն ունեն Սան Ռեմոյի
ուրեմն խորհրդաժողովից 20 թվականի ապրիլի 24-ին չէր եւ ոչ սեվելի տաշնագերից սրանք տարբեր բաներ են ինչ որտեղ նյուանս է ուզում եմ ասել հիմա ակցիաները փոխել միացյալները թող կենտրոնանան սրա վրա եւ մենք եւ միացյալները որպես իրենց պարտավորությունները գուցե 10 տարի 20 տարի եւ այդպես ասենք ես կարծում եմ կարող է վարակ լինել հեսա դրական Պարոն Շիրինյան ձեր տրամաբանությամբ եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներին դիտենք ավելի լայն որպես արևմուտք այս հակամարտության մեջ չեք կարծում արդյոք որ BBC-ի տրված առիթը մեր արտգործնախարարին դա նույն խաղի ինչ-որ մի պարտիա է, որտեղ հնարավորություն պիտի տրվեր Ղարաբաղյան հակամարտությունը ներկայանալ որպես հայկական կողմի տեսակետները եւ այդտեղ մենք տանուլ տվեցինք։ Ես լրացնեմ։ Սա անգլոսաքսոնական քաղաքականության բաղադրիչ չէ։ Ես ինչ-որ ուզում դուք կանխեցիք իմ ասածը։ Սա հիշենք մոդելները կրկնվելու հատկություն ունեն 15-20 թվեր ներդրամիջին արևելք հետո երկրորդ համաշխարհային հետո չէ ինչ կստացվեց Պուլտոնյան ճառով ըստ էության Չերչիլը Ամերիկայի դերակատարությունը փոխանցեց Անգլիայի դերակատարությունը Ամերիկային մնալով հարազատ ավազանի մեջ եւ այս Brexit-ն է ձեր ասածը հաստատում որ սարազնանում է բայց այստեղ մի բան ասել արտգործնախարարներ Հայաստանի քաղաքական պատմությունը պետք է իմանան բայց ոչ սովետական Հայաստանի ուրեմն գիտնականների գրած պատմությունները որտեղ դրանք ռուսերեն օթարմաված հայերեն բաներ են ինքը ես չեմ ուզում վիրավորել վստահ եմ որ 90% դրա մասին չի իմանում ինչ են դրանք եւ ես այնը ճիշտ է նորից կրկնեմ վիրավորանքի համար բայց եթե վիրավորվի թող վիրավորվի դա նշանակում արտգործնախարարությունը վերլուծական ծառայություն չունի եւ սրանք որտեղ են սովորում ով է անում մեկը չգիտեմ Մոսկվայում սովորում ինչ որ բաներ մեկը սովորում Ամերիկայում եւ այլն անհաղորդ են մեր ժողովրդի քաղաքական իրական պատմությանը ես հաստատում եմ ձեր ասած ամբողջովին եւ այստեղից է դժգոհությունը կգար հավանաբար նրանք ես ինչպես որ ենթադրում եմ ամերիկացիները հետ քաշվելով հրահրեցին թուրքական ներխուժումը ռուսների հետ միասին այլ այստեղ երկրորդ բաղադրիչ չկա ես ողջերին բարեկամները մեկ է բախվելու են իրար հետ չի եղել աշխարհում դեպք ռուսը թուրքը իրար հետ բարեկություն անել եւ չբախվեն նաեւ այսինքն հակասությունների թնջուկի մեջ քաշեցին ես հարցը նոր եւ այդ ձեր ասածը զոքար գնում է նաեւ արտգործնախարարին հրավիրեցին որ երևի պահանջի բայց չէին հուշել ինչ պահանջի հասկանում եք ոնց է սա մեր ողբերգությունն է Հայաստանի քաղաքական ղեկավարություն 30 տարվա է մեջ է Հայաստանի քաղաքական պատմությունը լավ չգիտի ել չեմ ասում մշակութային ենթատեքստը քաղաքագործությունը եւ այլն եւ սա մեր այսպես ասած կրթության թերությունն է գլոբալ իմաստով Պարոն Շիրինյան դուք կարծում եք որ չեք կարծում որ այդտեղ կրթությունը այդքան կապ չունի նա կարող է հրաշալի կրթություն ունենա ես չգիտեմ տվյալ դեպքում ինչպես է իրավիճակը բայց ավելի շուտ դա այսպես տարիների եւ տասնամյակների Հայաստանի Հանրապետության ղեկավարի արտաքին քաղաքականությունը տանողի կոնցեպցիայի սնանկության հարցն է ոչ թե արտաքին քաղաքականության ոչ թե նախարարի հասկանում եք խնդիրը ինչ այս պարականերում մենք իրար լրացնում ենք բայց այն հավելումով իմ ասածի մեջ որ բնե պարլամենտական հանրապետության մեջ արտգործնախարարը իդեալներ պիտի տա ինքը պիտի այդ կոնցեպցիան փոխի առաջարկի արել է մենք տարիներով սովորել ենք որ մեր արտգործնախարարներին կամ չենք տեսնում մեր երկրում օրինակ Նալբանդյանին հասկանալի չի տուրիստ էին ասում զբոսաշրջիկ Աֆրիկան ապարում իր համար հավանաբար իր կյանքն էր վայելում եւ շեֆի հետ արդյունք է սպանում ուրեմն շեֆերի հետ հիմա տեսեք հարցը ինչ է կոնցեպցիան ինքը պիտի առաջարկի փոխել բայց այստեղ կա ավելի ահավոր մի բան որ ցես լրացնեմ ես կրթություն ինչու ասեցի որտեղ սրանց գիտակցության մեջ եւ այդ արտգործնախարարության գիտակցության մեջ չկա Արևմտյան Հայաստան հայկական հարց չկա դա սփյուռք է
Դա վանող բառ է, սպուրք է, դրա համար ներգաղթ են ասում, չեն ասում հայրենադարձություն։ Եվ սա արևելյան հատվածն է, որ ռուսական կայսրության բեկորներից մեկն է։ Էս է իրենց գիտության ենթատեքստը, դրա համար ես ասեցի կրթությունը։ Միշտեր ես ուզում եմ շագերտներում երեսով տամ, էլի մի բան։ Առաջին հանրապետության ստեղծողների հիմնական զանգվածը նաև արևմտահայերն են։ Եվ տոկոս հայտնի չի, բանակի մեջ քանիսն են եղել ինչ։ Իսկ 20 թվականին, երբ որ սովետական օկուպացիոն կարմիր բանակը մտավ, բոլշևիկների մեջ ճիշտ է, որ արևմտահայեր կային, բայց վերջին ջոկատները, զորախմբերը, որ կռվում էին Հայաստանի անկախության համար, դրանք արևմտահայ ռազմական կազմավորումներն են, Սեբուհը ձեզ օրինակ, մնացածը չասեմ։ Այսինքն սրանց գիտակցության մեջ վաղուց ներդրվել է, որ սա արևելյան Հայաստան է եւ այսքան բան եւ այլն։ Եւ դրա համար էլ նաև այստեղ աժիոտաժ առաջացավ, չէ՞, վարչապետը հայտարարեց, որ սա Հայաստան է եւ Արցախում։ Սկսվեց ոռնոցային բացատրություն, թե ես ինչ խոսում եմ, նաև Հայաստանում։ Այս դրա համար կրթություն ես դրա համար ասեցի, բայց չէ՞ որ այս նյուանսը կա, մի խոսքով կան բազմաթիվ գուցե բաներ, բայց դա կա, բայց արտգործնախարար ինքը պետք է դուք տեսել եք Հայաստան մարդկազմնախարար, որը հարցազրույցից բացի մի բանից տեղյակ լինի։ Օրինակ մենք չգիտենք, գիտեք որ բայց արտգործնախարար գիրք գրած լինի, հա, կարգին մի ելույթներ պիտի ժողովրդի հետ հանդիպումներ մտավ լայն ֆորմատ են ասում, այդ ֆորմատով աշխատանք պիտի կատարած լինի, կարգին հարցազրույցներ առանց փողկապի, հա, տեսել եք, ես չեմ հիշում այդպիսի դեպք։ Ով են, ինչ են, որտեղ են, գնում են մգիմոս սովորում, գալիս է։ Չէ, բայց դրված թե եղել է հակառակը, պարոն Շիրինյան, եղել է, որ դա հանրապետության նախագահի նախկինում ուրեմն քաղաքականության պարզապես պասարկողն է։ Եթե այնտեղ ասեն, որ այսպես ապետք տանենք, ուրեմն ամբողջ այդ Ես ձեզ հետ համաձայնվեցի, ասեցի նաև, որ վարչապետ խորհրդարանական հանրապետություն է, առիթը տալիս է, բայց ոչինչ չփոխվեց, դրա համար ասեց, նրանց գիտակցության մեջ արևելյան հայտնված փոքրիկ մի բացն է եւ Աշոտ Հովհաննիսյանի գրած պատմությունն է։ Օրինակ ոնց է, եւ սա շատ ողբերգություն է մեզ համար։ Եվ դրա համար, երբ որ խոսում ես լայն շրջանակետ, նկատում ես, որ հա ժողովրդի հատվածի մեջ էս մտավորական ասենք, էլի քաղաքական, ռազմավարական գիտակցության խոր չկա դարձ։ Հենց տակտիկական հարցեր լուծող են, նույն այսպես էլի, դրա համար էլ այդ խեղճուկրակ են ներկայանում։ Ընդ որում գուցե անց ինքնաբանապես մշակույթ գրող է եւ այլն, բայց դա Հայաստան չի էլի, դա արևելյան Հայաստան փոքրիկ մի հատված է, իսկ մենք տեսնում ենք, որ այստեղ ասեմ, Ամերիկայի քայլի մեջ շատ մեծ ստրատեգիական ենթաշերտեր կան։ Օրինակ, ես մենակ չեմ դիտում, որ ցեղասպանության հարցով քննարկեցին, որը հիմա կրկնենք անմիջապես օրենքի ուժ չունի եւ այլն, սկսվել է նաեւ մի շերտ սովետական ավանդույթի, սրանք ռուսական հատվածն է, ռուսացած հատվածը, որ գիտեք ինչ կա, մեջն ինչ կա, իբրև նրա մեջ այդ իմաստով շատ մեծ բան կա, այդ իմաստով ոչինչի մեջ ոչինչ չկա, բայց ես կարծում եմ, որ ներկայացների պատլատը իր նախ շնորհակալությունը հայտնեց իր քաղաքացի հայերի հանդեպ, որոնք դարերով, չէ, դոլար են ստեղծել, նաև կանաչ գույն, այսպես քիչ պայմանական աշխատել են Ամերիկայի համար, ստեղծագործել են այս գումարած, բայց նաև հովանավորության դա դրսևորում էր հայության եւ Հայաստանի Հանրապետության հանդեպ։ Դա պիտի հասկանալ, սա անպայման պիտի հասկանալ, սա նաև ռուսական ազդեցություն թույլատնելու ուրեմն միտում է, միտում նաև հետևյալով աջակցություն Թավշյա հեղափոխությանը, չնայած հիմա հեղափոխականների մեծ մասը ինքը մոռացել է, որ այդ հեղափոխությունը իր համար վերածվել է վազքի, բայց այդ հեղափոխություն եղել է եւ դրա մեջ այդ միտումն եմ տեսնում, համակրանք, որը լավ աշխատանքի դեպքում կարող է վերածվել աջակցության։ Եվ այստեղ նաև էլ չէ Շոյգու եւ այլ նույն օրերն է կատարվում։ Այսինքն մրցակցություն Հայաստանի տարածքի հաջորդի ուժի համաշխարհային իմաստով հայության կազմակերպվածության ուրեմն հանդեպ հիմա հայության էլիտան ասենք, հա, հիմա չգիտեմ դրանք ովքեր դե կարողանան սա այս ազդանշանները վերածել ստրատեգիական արժեքի եւ խաղի նոր ագարտակ Վարշավան թեպետի նորից մտածեն վանեցու տուն գտել
կլվի, ոչինչ չի լինելու, բայց կբզենք անեն էլ, ինձ թվում է, կներեք բարի համար։ Պես որ շատ է բանն է, ասի խորը շատ է։ Շատ լավ, պարոն Շիրինյան, մենք հիմա կարճատև գովազդային դադարից ստանանք, բայց հետո կշարունակենք մեր զրույցը քաղաքագիտության դոկտոր Լևոն Շիրինյանի հետ։ Սիրելի բարեկամներ, Նոյան Տապանի ուղիղ եթերում մենք զրուցում ենք քաղաքագիտության դոկտոր Լևոն Շիրինյանի հետ։ Մեզ կարելի է զանգահարել հաղորդման ընթացքում Հայաստանից եւ ամբողջ աշխարհից +374 60 35 11 31 հեռախոսահամարով, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներից ավելի հարմար է զանգահարել 808 967 5321 հեռախոսահամարով։ Մեր հաղորդումը հեռարձակվում է նաև Facebook-ով եւ YouTube-ով, այնպես որ դուք կարող եք մեզ դիտելով այնտեղ ձեր հարցերը, ձեր մեկնաբանությունները թողել այնտեղ, մենք կփորձենք անդրադառնալ այդ մեկնաբանություններին եւս։ Պարոն Շիրինյան, ես տեսնում եմ, որ մենք արդեն հեռախոսազանգեր ունենք, ձեր թույլտվությամբ գուցե պատասխանենք մի քանի հեռախոսազանգերի եւ հետո փոխենք թեման, բայց մեր սիրելի հեռուստադիտողներից պիտի խնդրեմ, որպեսզի հնարավորինս չափ կարճ եւ հստակ ձևակերպեն իրենց հարցերը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Okay. Ես ողջունում եմ պարոն Շիրինյանին, ուզում եմ մի երկու հարց տալ։ Համեցեք, այո, լսում ենք ձեզ։ Okay, ես եմ մի քանի հարց տամ պարոն Շիրինյանին, պարոն Շիրինյան։ Ես խնդրում եմ երեք էլ մի օգել եմ խոսած, մնացականյանը չի կարելի այդ կամ վարկաբեկել, այսինքն ես վարկաբեկել։ Ոչ մի բարեկամս, ոչ քերիսա, ոչ բայց որպես ինքը հանձնավորություն, որպես ինքը խելացի մարդ, ես գնահատում եմ ինքը շատ է, բայց հիմա ասենք հետո որ սխալ է, չի կարելի այդքան ոնց որ ջուր արի հավաններ ծեցել են, Հիտլերն էլ է սխալ արել, Նապոլեոնն էլ սխալ արեց, Քենեդին էլ է սխալ արել, բոլորն էլ սխալներ անում են, բայց չի կարելի որ ամեն մի մարդ վերցնում է ասում ոնց ինքը ասեց, բոլորը սխալ են անում, բոլորը սխալ անում են, դες Քրիստոսը էլ սխալ արել, բոլորին ծով ատվել, մեզ էլ մի հատ փոքր սևանալ իջ ատվել, բայց հարությունը ինք հակարատ եկեղեցի շինել իր համար, բայց բոլորին նավթը հանքեր տվեց, ծովեր տվեց, մեզ էլ մի հատ ստեղծելիք լիճ ատվել։ Սիրելի հեռուստադիտող, հասկանալի է, բայց ես հատուկ խնդրում եմ, որ ձեր հարցը որպես հարց ձևակերպեք եւ հստակ խնդրեմ պարոն Շիրինյան։ Բայց ես վարկաբեկում էի, ես ասացի թերությունը։ Նման ելույթ 1000-ից մեկ է նախատեսվում եւ ասում։ Ես ասացի, որ ուղղվեն։ Իսկ եթե դուք Քրիստոսին եք սխալ անում, սխալն է որ Ամերիկայում եք։ Եթե ուրեմն սխալ չլներ, մենք կունենայինք մեր հայրենիքը։ Ես նրան ես որպես քաղաքացի ոչ մի բան չասեցի։ Ասեցի, որ ընդ որում բան չեմ ասել։ Ես ասեցի, որ նրանք չգիտեն։ Ենթադրեցի, որ չգիտեն։ Հիմա մնացածը դուք գիտեք։ Դուք դրա համար դուք ելույթ ունեցեք եւ դուք ձեր տեսակետը ներկայացրեք։ Եթե ինձ եք հրավիրել, ես իմ տեսակետն եմ ներկայացնում, ընդ որում տեսնում եք, որ ես առանձնապես քննադատողը չեմ։ Բայց մեկ էլ դիմացեք, որովհետեւ մենք ժամանակ չունենք։ Եղավ ուրեմն, բա ինչ եք ուզում, շարունակվի նույնը։ Ինչ եմ ասում, արտգործնախարար, այո, վարչապետության ժամանակ պետք է կոնցեպտուալ բաներով ներկայանա եւ տառիթ էր։ Իսկան բան։ Շատ լավ, ընդունենք հաջորդ հեռախոսազանգը, բարև ձեզ, դուք եթերում եք։ Սիրելի հեռուստադիտող, մենք լսում ենք ձեզ, իջեցրեք հեռուստացույցի, այո, բարև ձեզ։ Պարոն Շիրինյանի շատ շնորհակալ ենք, որ ես ծրագրին ներկա եք գտնվել։ Ուզում եմ հարց հարցնեմ։ Ես մեր քաղաքագետները իմանում եմ, որ այդ ձեր ասածով պատմությունը մեր են ինը պետք է իմանանք, որ սկսենք, չէ։ Այդ ժամանակ, որ Անդրանիկ կռվում էր անգլիացիքի հետ բանի Իրաքի վերևի մասը։ Այդպես հետո հեր առաջ գնացին, դրանք հիմա կապվում են հիմա քաղաքականության հետ։
որովհետև միջին արևելքն ու այս մերձավոր արևելքի վերի պատմությունը Սիրիայի կողմն ու այդ գերմանական գիծը, որ գցել վերևը երկաթողագիծը ու հենց այդ ժամանակել մեր հայերից օգտվեցին այդ գործերը կատարելու համար այդ երկաթագծինը։ Հետո Ռուսաստանը ու Ֆրանսիան եւ Դուսելան Կիլիկիայի մասից այդ շրջանը միջև Իրանի մասը ու այդ Նախիջևանի մասը, որ ուտում են տակից դեպի Մեղրիու այս մատուրկական պանտուրանիզմի պատմությունն է, որ են առաջուց թուրքերն են գծե։ Հիմա Ամերիկայի խնդիրը այս ռոպեին Ռուսաստանի մերձեցումը, որ կատարվելա բանի հետ, Թուրքիայի հետ, այդ պարագայում Անգլիան են կոյս բրեքսիտով պլուսայելի, այս կոյից Սերե հերուստադիտող, ես խնդրեմ քեզ ավելի հստակ հարցը ձևակերպեք պարոն Շիրինյանին։ Դուք ձևակերպում եմ, որ այս մեր պատմությունը պետք է ինչ լինի, որովհետև այս արիզից օգտվենք, մեր շահերը պաշտպանենք։ Շնորհակալություն ձեզ։ Բիման դիտողություն անեմ։ Մենք մեծ բոլորից, որտեղ չասեմ հիմա, մենք պիտի հասկանանք, որ մենք պետություն ենք, Անտրանիկի ժամանակները չենք, եւ ազգային ազգագրական պատերազմ չէ, որ մեղում ենք։ Այսինքն ապստամբական ջոկատ չենք, խումբ չենք, չգիտեմ ինչ։ Սա պետություն է, պետությունը քաղաքականության մեջ է։ Ինչպես տեսնեք, դուք եւս քաղաքականության մեջ եք։ Տարածաշրջանը ինքը ստրատեգիական տեղաշարժերի մեջ է, ամերիկացիները նյութ են տալիս։ Հիմա մենք չհասկանանք ինչ է կատարվում, ինչ չի կատարվում։ Եվ շահենք թե չէ, այս է խնդիրը։ Մնացածը կապրենք կտեսնենք, բայց հետևել պետք է։ Ասեմ ես հետևել, որ ուրեմն ես կարծում եմ Թուրքիայի հետ Միացյալ Նահանգների հակամարտությունը կամ հակասություններ սրվելու են առաջիկայում ավելի։ Ինչի համար։ Դե ազդանշանները կան, ռուսական զենք կնել, այնտեղ խրթիրներ, չգիտեմ ինչ, այդ կոմպլեքսներ, բոլորը գիտեն դրա մասին։ Այստեղ ուղղակի շատ ավելի բարդ է վիճակը Էրդողանի բարակայը, որտեղ Թուրքիան իսլամանում է, իսլամը ինքը քաղաքակրթություն ու մշակույթ է, դա աշխարհիկ քաղաքացիական հասարակություն չի։ Հասկանում եք արևմուտքի նման, որ եկեղեցին եւ այլն առանցին են, քաղաքացիական հասարակություն ինքնուրույն եւ այլն։ Սա ինքը ամբողջական է եւ տեսնում եք, որ անընդհատ կանաչ ուժեղանում է։ Հետո հակամարտությունը խորքային է եւ կարծում եմ, որ ամերիկացիները սա հաշվի են առնում։ Հիմա ես եթե պիտի կամ հեքիաթներ պատմեմ, ելի չեմ եկել, ես գիտության տվյալներ եմ ասում։ Հիմա իմ ասածի իմաստը հետն է, որ մենք պետք է այստեղ անպայման դերակատար լինենք, ուշադիր լինենք, չլինենք էլ իրենք հուշում տեսնում են։ Արա այնպիսի մի բանաձև են ընդունում, որ ամերիկայությունը 10 տարի պիտի չարչարվեր այդ թվերը հանել, վարկյանով հանեց պրծավ, որովհետև դա քաղաքականության մեջ փոփոխություն կա։ Ես կարծում եմ, որ սա խորքային է, աշխարհակարգի փոփոխության ընդհանուր մերձավոր արևելյան տարածաշրջանային ենթաշերտի գործունի եւ հետակա թուրք-ամերիկյան հարաբերությունների արանքում ճեղքվածի մեծությունն է լինելու, իսկ նաև այո Ռուսաստան-Թուրքիան դա ողերին բարեկամների գրկախառնություն է, բայց դրանք տեսեք տարերի ընթացքում ինչեր են կատարվել։ Այս պայմաններում մենք պիտի հաշվի առնենք Թուրքիայի տրանսֆորմացիան, ոչ որպես քաղաքականության փոփոխություն, ինչպես ընդունված է ասել, արևելք, հարավ, եվրոպական եւ այլ քաղաքակրթական մշակութային հենքն է փոխվում։ Եթե դա այդպես է, մենք իրականում ուրեմն դերակատարություն ունենք որպես մշակույթ, քաղաքակրթություն եւ պետություն։ Բայց այս հայության ինչ է ուզում առաջարկել։ Այդ մոռացեք, որ մենք պետություն չունենք, չէ։ Մենք պետություն ենք, չէ։ Հիմա պիտի գործենք Անտրանիկնի ժամանակները չի, որպես պետություն գործենք հավաքականություն աշխարհով մեկ կազմակերպված որպես ընդհանուր հայրենիքի պետության մասեր եւ հաշվի առնենք, որ հեղափոխություն է եղել։ Այդ հեղափոխությունը ժողովուրդն արել է, անկախ թե ով ինչպես է ընդունում։ Եվ այդ հեղափոխության արդյունքները մենք պետք է ռեալիզացնենք ոչ միայն երկրի ներսում, այլ նաեւ արտաքին քաղաքականության մեջ կոստանները պիտի փոխվեն։ Եթե չէ, ինչ է, այդ ամեն ինչ է։
Հետո ինչ որ ասում են աշխարհակահական ենթատեքստ չուներ։ Ես ասում եմ հիմա ունի, առաջ չուներ, հիմա ունի, որովհետև ակնհայտ այսպեսի շարժեր կա։ Օգտվենք թե չէ։ Նաև երկրորդը պատրաստ լինենք նոր հակամարտությունների, թե չէ, ինչն է խնդիրը։ Եվ ես եղել եմ մնում եմ այն քաղաքացիներից, որոնք մեր հայրենիքի իդեալը իր ուղեղի ու սրտի մեջ է, եւ կարծում եմ Հայաստանը պիտի մեծանա, ով որ ուզում է վերադառնա իր բնական սահմաններին, ով ուզում է մնալ սովետական այդ կծած սահմանների մեջ, թող ինքը մենք նրա հետ կարծես թե անելիք չունենք։ Այնպես որ շատ ավելի բարձ է աշխարհակարգի փոփոխությունը, մեր շատ ավելի բան ցույց կտա եւ ես այս խոստանում եմ մեր սիրելի դրանի հետ, երբ որ նկատեմ նոր փոփոխություններ, անպայման կգամ իմ մտքերից ձեզ հետ կգիտեմ։ Սա նաեւ ուրիշ բաներ կա։ Մենք այո սա պիտի խոսենք, նաեւ քննադատենք, որտեղ աշխարհում մենակ մենք չենք, մեզ լսում են, չէ՞։ Մեզ լսում են ռուսները, մեզ լսում են թուրքերը, մեզ լսում են ամերիկացիները եւ այլն եւ այլն, եւ լրատվամիջոցներից են լսում։ Նաեւ Սիրիայի բարեկամ ժողովուրդը, Ասադը, որին առողջություն պետք է ցանկանալ, որպեսզի շարունակի պետականաշեն իր գործունեությունը, որ դժվար ընթացք ունի։ Հիմա ասում կոնցեպցիան այսպես ասած կատարումներն ավելի բաց են։ Տեսեք ինչ է կատարվում։ Իբրև թե ամերիկացիները չէ, հիմա այստեղ տարածվել է թե ուրեմն ռուսները, ես չեմ ուզում այդպես ասեմ, բայց ռուսները դուրս քշեցին ամերիկացիներին, հերթական անգամ Պուտինը հաղթանակ տարավ եւ այլն։ Հիմա այս մակերեսային այսպիսի հայտարարությունները դնում են կողքի։ Ինչ կատարվեց իրականում։ Ամերիկացիները դուրս եկան, ես վստահ եմ, որ այդ քվեագությունը մտների մեջ կար։ Եթե թուրքերը խրվեցին գենոցիդի հանցագործության ոճերի մեջ, որից ինչպես են դուրս գալու, դժվարանում եմ ասեմ։ Եթե իմ ասածը ճիշտ չի, հետևյալն եմ ասում, դիմելով թուրքերին։ Ամեն մի թուրք խոսելուց ասում է, դե դա արժեք չունեցող բան է, դե ոչինչ է, նաև Ռուսաստանից թուրքական լրատվամիջոցները հոսքեր են գալիս։ Որ ուրեմն դա բանաձև օրենքի ուժ չունի եւ այլն։ Ես ուզում եմ Էրդողանին, իր միջավայրին եւ իր մանգլավիկներին ասել հետեւյալը. Եթե այդպես է, ինչ եք իրար խառնվել, արժեք չունի, ոչ մի բան չի նշանակում, այո, ներկայացների բալատի ընդունած բանաձևը օրենքի ուժ չունի, դուք ինչ եք իրար խառնվել, հա? Ինչ է պատահել, որ Էրդողանի մակարդակով պատասխանում է կաչուծախ եւ ժարգոնով ասած չրփում է կաչուծախ։ Ուրեմն ընկել եք փոսի մեջ։ Ես ճիշտ եմ այդ բառագայում։ Ինչ արեց Ասադը։ Ասադը շատ հեշտությամբ վերագրավեց, վերաստացավ իր պետականության այն հատվածը, որտեղ քրդերն ինքնավարություն էին հայտարարել, չէ՞։ Տարիներով դուրս մղեցին սիրիական բանակին, նաև ամերիկացիների օգնությամբ, այս անգամին չկրդեն աղաչում են, թե վերագրավիր մեզ, վերագրավեց և ինքնավարության հետքերն էլ ջնջեց հետը, այնտեղ մի քանի 10 կիլոմետրի հաշին և այլն, ուրեմն սա հաշվի առեք, այստեղ կա նաև ռուսական գործոնը, պիտի հասկանանք թե չէ, եթե այո, այս տարածաշրջանում Հայաստանը ստրատեգիական, այսպես ասած, դիրքորոշումների փոփոխություն է ունենում, Ռուսաստանի համար դառնում է խիստ դժվար Միջին Արևելքում սիրիական հատվածում քաղաքականություն վարելը։ Այստեղից էլ Շոյգուն եկավ եւ հայտարարեց, որ Ադրբեջան եւ Թուրքիա, իմացեք, Հայաստանի հետ ունենք մենք ստրատեգիական համագործակցություն եւ սա անխախտ է։ Հայտարարել էր մեկը մինչեւ ախր չէ մինչեւ պատերազմը այստեղից գնում եթերում ապրիլյան պատերազմ առաջ եւ հետո ասում են ռուսներին ասում են դուք ձեր պարտավորությունները չեք կատարում, նրանք ոչինչ չէին ասում, բացի որ զենքը կոմերցիոն զենք է վաճառել են։ Եկավ Խոստովանեց գնաց, հասկանաք թե չէ։ Հիմա ովքեր որ չեն հասկանում իշխանության մեջ, քննադատենք թե չէ։ Պատտադրենք թե չէ, քննադատությունը ոչնչացնելու համար չի, քննադատությունը նրա համար է, որ մարդիկ հետևություններ անեն, շատ մտածեն եւ այլն, իսկ եթե տեղում չեն, այո կամավոր հրաժարականներ տան, ինչ է պատահել։ Այնպես որ այստեղ ընտանիքի մի վերածեք պետությունը, գիտեք ինչ կա, սրան բան ասենք, չասենք։ Եթե մենք այս կլանային մտածողությամբ ցեղային, դողմային հարաբերություններով պիտի շարունակենք, Սերժի ռեժիմը վերադառնում է։ Նկատի ունեցեք, նորից մեկս մեկից բան չասենք, խաթրերը իրար չկապնենք, ինչը հետո էլ ստացվել է, դե կլանով էլ վայել ենք երկիր, կողոպտենք։ Ուրեմն սա մեր հոգեբանության մեջ է, մենք պիտի դատարենք
տրայբալիստական, այդպես դողմացեղային հարաբերությունները պետություն ստեղծելու այդ բանին վերջ պետք է տանք։ Մենք պետականության անկման ճանապարհին կանգնենք։ Եվ այսպես հետո կկրկնենք Ավետիս Ահարոնյանի պես, չէ՞։ Բոլոր պետություններ, անկախության շրջան ժողովուրդները պետություն էին ստեղծում, մենք վանեցի էինք, կառնեցի էինք եւ այլն։ Նրանք ստեղծեցին պետություն, մենք մնացինք վանեցի, կառնեցի եւ այլն, ինչ որ նկատելի է բոլոր տեղերում։ Հաղթարեք ձեզ այդ բոլորը եւ որպես քաղաքացիական հասարակություն մենք պետություն պետք է ստեղծենք։ Դրանից էլ քննադատությունից էլ մի վախեցեք։ Այնպես որ որովհետեւ հետո չլինեն մեծ ցնցումներ, հիմա քննադատեք։ Պարոն Շիրինյան, մենք պիտի դուրս գանք գովազդային դադարի, ես տեսնում եմ, որ հեռախոսազանգերը շատ են, սիրելի հեռուստադիտողներ, մնացեք գծի վրա, մենք գովազդից հետո կշարունակենք ընդունել հեռախոսազանգերը։ Սիրելի բարեկամներ, եթերում Նոյյան Տապանն է եւ մենք զրուցում ենք քաղաքացիության դոկտոր Լևոն Շիրինյանի հետ։ Մենք շարունակենք հիմա պատասխանել հեռախոսազանգերին, պարզապես իմ խնդրանքները հեռախոսազանգերը շատ են։ Ես կխնդրեի մեր հեռուստադիտողներին պարզապես հստակ ձևակերպել հարց պարոն Շիրինյանին եւ ոչ թե նախաբան եւ կարծիք, եւ որպեսզի հնարավորություն լինի, որ պարոն Շիրինյանը պատասխանի այդ հարցերին եւ անցնենք հաջորդ հարցին, այլապես ստացվում են երկարաշունչ ելույթներ եւ հեռուստադիտողներից շատերը չեն կարողանում ընկնել վեր ստուդիա։ Բարև ձեզ, դուք եթերում եք, համեցեք ձեր հարցը։ Պարոն Հարությունյան եւ պարոն Շիրինյան, ճիշտն վաղուց էի սպասում պարոն Շիրինյանին, որովհետեւ ձեր հաղորդումների ժամանակ վաղուց ենք տեսել նրան։ Եվ հետո հարգելով այս թեման, որը շարունակ հնչում է քննադատների կողմից, ընդդիմադիր հանձնավորությունների գիտնականների կողմից, դժբախտաբար չգիտեմ, որ մեր ազգը եւ ուրիշները ինձ անոտ ազգությունները քննադատությունը վատ բան են կարծում։ Քննադատությունը պետք է լինի գիտական, բացասական, դրական կողմերն արծարծվեն եւ ուղղություն տրվի իշխանություններին, այնպես որ անկախության տարիներից մինչև այսօր տակավին նրանք պասիվ են մնացել, գրավորական դերում են։ Այս թեման հարգելով ես սպասում եի, որ պարոն Շիրինյանը մի անգամ ելույթ ունենա իր հիմնած կուսակցության քրիստոնեական դեմոկրատիական կուսակցության մասին, տեսնենք ինչքան է ծավալվել թե Հայաստանի Հանրապետությունում եւ թե Սփյուռքում։ Երևի հարցը այսօր թողնենք մի օր կամ խոսենք նրանք մի բան ասեն։ Ես ասեմ, որ ես ընդհանրապես այսպես ասեմ, էլի, բարձր որ իշխանությանը պաշտպանել են ու պաշտպանում են, բնական է, եւ ուրիշ կերպ չի կարող լինել։ Ես նաեւ ուրեմն կարծում եմ, որ մենք առաջ պիտի գնանք, բայց նաեւ պիտի մենք երթվյալ բաներ չենք էլի միակարծիք, այսպես ասած, մարդիկ տեսակետ է լինում, որը մենք արտահայտում ենք։ Սա աշխարհակարգի փոփոխություններին հետաքրքրությունների կիզակետում է, ես ասեմ, եւ դոկտորական դրանից եմ պաշտպանել եւ ես հասկանում եմ շատ բաներ, որ դժվար է հասկանալ եւ այլն։ Դրա համար այստեղ իսկ եթե այո չինովնիկներ կան, որոնք չեն կարող հասկանալ, մենք առաջարկում ենք դուք դառ։ Մեկն կարող ինձ ասել աշխատանքի ոլորտը թող, որովհետեւ չես կարող կամ կարող ես դրանից ողբերգություն չպետք է սարքել։ Հասկանալ է, բայց դեր կուսակցության կապված հարցին մենք առանձին հաղորդում կամ բոլորը նայենք ամեն ինչ նաեւ պլատֆորմ, բայց ասեմ, որ ես ճիշտ չեմ հայտնել, հայրենագիտներն ասում են Նոյան Տապանում, բայց բարբերաբար այն առաջարկները, որոնք երկրի զարգացմանն են նպաստում, բարբերաբար եւ հնչեցնում են եւ առաջարկներով իշխանությանը դիմել ենք եւ իմ համախոհների հետ մենք մնում ենք վարչապետին սատարող ուժերից մեկը, բայց դա նույնական չի, այն չի որ նույնը բոլորս չենք կարող այդպես լինել։ Ես պլատֆորմը, եթե այդպես ասեմ, ներկայացնում եմ քրիստոնյա
դեմոկրատիայի պլատֆորմի վրա իրենք ազատականներ են, մեր ընկալումները տարբեր են, իսկ աշխարհակարգի իմաստով ես դավանում եմ քաղաքական ռեալիզմի սկզբունքը եւ Հայաստանի ամբողջականացման սկզբունքը, որը հին սովետական ավանդույթի տեխնամի նաեւ ազատական կամ լիբերալ կոնցեպցիան ամբողջովին չի բաժանում, բայց սա շատ նորմալ է, կարծում եմ, որ սա նորույթ է, բայց նորույթ է ժամանակի պարագա, սա շատ ամենահին հայկական քաղաքական հոսանք է, կարդացեք Նիկողայ Սադոնց քաղաքական հոսանքները Հայաստանում, ես կարծում եմ, որ իմ պաշտպանած տեսակետները նրա այդ դատողությունների շրջագծի մեջ են մտնում, բայց բանն նրանում է, որ մենք պիտի այդ կողմից սինթեզ անենք, իշխանություններ պետք է ականջալուր լինի եւ դիտողություններ, քննադատություն եւ այլն, ինք նաեւ որոնք որ իր կոնցեպցիայի մեջ շրջագծի մեջ տեղավորվում են, պիտի վերցնի, իսկ շատ բաներից նաեւ պիտի հրաժարվի, որովհետեւ մենք հեղափոխություն չենք կարել, որ շարունակենք կյանքը այնպես ինչպես եղել է։ Մենք ես հավատում եմ դրան։ Եթե մարդիկ չեն հավատում, ես բոլորին ասում եմ 18 թվականի մայիսի 2-ին համահայկական, համազգային, համամոլորակային ընդվզում է եղել։ Ես սրանից եմ հանդես գալիս։ Սա փոխում է մեր կյանքը արմատապես ներքին, արտաքին, ուրեմն սփյուռքի, հայրենադարձության եւ այլն հարցերով։ Այնպես որ մենք խոսանք էլի։ Շատ լավ, շարունակենք հեռախոսազանգերի ընդունումը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ, այո, համեցեք։ Ողջույն ձեզ, բարև։ Ես Լևոն Շիրինյանից կուզեի մեկ հատ հարց տալ։ Արդյոք հեղափոխություն եղել է, թե մարդափոխություն է եղել։ Եվ բացատրի շրջման և մարդափոխության, ես կարծում եմ, որ իմ թվում է, որ ապագայումը Բաշկաստանը Թուրքիան 3 մաս է բաժանվելու։ Մեծ հայքը ստեղծվելու է, Թուրքիան այդ ծայրերումը և մեջտեղում ինձ թվում է քուրդերն են բարի են այդպես։ Եվ այս տարածը Ամերիկայի միսը կտեց շունի արջև և շունը իրեն կերպարը ցույց տվեց։ Դրանց էր սպասում մինչև այսօր։ Շնորհակալ եմ չեմ պատմիժաններդ։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ ասեմ հետևյալ, որ հեղափոխություն առանց մարդու չի լինում, եթե հեղափոխություն է լինում, մարդափոխություն էլ հետն է լինում, եւ մարդն է հեղափոխական անում, եթե հեղափոխություն չի, ինչ է մայիսի 2-ին բոլորիդ բողոքը եւ մերժիր Սերժին կարկախոսը։ Մնացած ուրիշ բան, ինչքանով ռեալիզացում, այնպես որ հեղափոխություն եղել է, պարզապես դուք հեղափոխության իդեալների կրողները մնացեք, որպեսզի արդյունքը լինի։ Հիմա մնացածը այստեղ թե ես իմ ասածն էլ նույնն էր, որ դե չուզեցի ասել, որ Ամերիկան այդ ինչ մի սկսեց ասես հայրենագիծը, այդ էր ասածս, որ մենք այս բարակայում պիտի հասկանանք ինչ է կատարվում մեզ այդ ասենք այսօր Կովկասյան տարածքում որպես պետություն, որտեղ հիմա տեղակայված ենք, եւ ինչ է տեղի ունենում մեր պատմական հայրենիքի սահմանների մոտ, որտեղ մենք ունենք շահեր։ Տեսեք ինչ է ստացվում։ Երբեմն հայության մեջ եւ դա նաեւ բնական է մեկ-մեկ խոսք է լինում թե ցեղասպանությունով զբաղվելն ինչ իմաստ ունի եւ նման բաներ, շատ բաներ կորած են եւ այլն։ Եթե մենք ենք մեր մեջ խոսում եւ մի հատված դա մոռանում է, ամերիկացիները տեսակ չմոռացան անհրաժեշտ պահին, գործադրեցին այն գործիքակազմը, որը Թուրքիայի համար չափազանց խոսելի է։ Եվ եթե ուզում եք, որ ես իհարկե Իրանի մասնատումը չեմ ուզում, եթե մենք ուզում ենք, որ Թուրքիան մասնատվի, մենք պետք է ցեղասպանության եւ իմ ասած են քաղաքակրթությունների մշակութային երկատվածության խնդիրը միշտ վառ պահենք, օգնենք, նպաստենք եւ այլն եւ այլն։ Հիմա իհարկե ամեր ուժերի մեջ չի այդ գլխավոր հարցերի լուծումը, բայց խոշոր տերությունները տեսնում եք մեր կամքը չեն հարցնում եւ 3 հակամարտ ուժեր, 3 հակամարտ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ եւ Թուրքիա, ուրեմն սրանք իրար հետ ուրեմն պայքարի մեջ են եւ նաեւ հերոսական, այդ ես չեմ վախենում ասել, Հաֆեզ Ասադը նախագահ, որ համառորեն
պետությունը պահեց եւ Սիրիան ես վստահ եմ որ մի օր Փյունիկի նման վերականգնվելու է եւ այն տեսքով ինչ որ կա այսինքն չի փոխվելու եւ ռեժիմը չի փոխվելու կդեմոկրատանա եւ այլն ուրիշ բան է եւ ամերիկացիներն էլ սկզբից ինչքան որ դեմ էին առանձնապես հիմա այնքան էլ դեմ չեն ես մի բան եմ ուզում ասել մենք պիտի հասկանանք որ այս աշխարհակարգի փոփոխությունը միջուկային զենքի պարագայում երբեմն չէ որ բերում է ուղիղ բախումների զենքը ինքը բոլորին զսպում է Քիսինջերն էր այսօր կենտանի է ժամանակին 57 թվականին գրեց որ միջուկային զենքի արկայությունը խոշոր տերություններին չափավորում է տնում այլ հարցչան վրա եւ մենք կարծում եմ համաձայն կլինենք որ այն ազդանշանները որ գալիս են երեք մայրաքաղաքներից կոնե Վաշինգտոնից Մոսկվայից Անկարայից նաեւ Դամասկոսից ուրեմն այստեղ փոխհամաձայնեցված գործողություն է եղել։ Սա ոչ թե իմ պատկերացումը հաղթանակի պարտության գործողություն է եղել, այլ հարաբերությունների ճշգրտման, մտադրությունների բացահայտման եւ կարգավորման մեխանիզմ է աշխատել, դրա համար եմ ասում, որ այս ցեղասպանության այս ճանաչումը աննախադեպ էր, այս տեսքով, թե չէ ասել 51 թիվը, կարծում եմ այդտեղ նման չի նրա հետ։ Եվ երկրորդն ասեմ, սիրելի Տիգրան, 51 թվականի այդ ընդունած ակտը երկու բևեռների բախման շրջանն էր, եւ ուրեմն Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները ողերին բարեկամներ էին։ Հիմա բոլորովին այլ վիճակ չկա եւ մենք պետություն չէինք, համայնք էինք, սովետական հանրապետություն էինք, ԽՍՀՄ-ի կազմի մեջ։ Հիմա մենք ՄԱԿ-ի անդամ ենք, մեր բանակն ունենք, ով էլ չի հավատում, հեղափոխություն ենք արել, բոլորովին այլ վիճակ եւ աշխարհում հայությունը նախկին գաղթական հայությունը չի հազիվ այս կամ այն կերպ ահռելի ուժ ենք տարել, ես կասեմ, որ ներկայացների բալատի քվեարկության մեջ կա նաև հայկական ուժի նոր գնահատականը։ Պարզապես մենք էլ պետք է գնահատենք այն, ինչ որ ուրիշները ուշադիր հետևում են, անում են եւ այլն։ Ես կարծում եմ, որ այս գործը սկսվել է, որը վերջ չունի։ Նորից առաջարկ ունեմ, ուշադիր ուսումնասիրեք Վուդրո Վիլսոնի ուրեմն 20 թվականի նոյեմբերի 22-ի իրավարար 20-22-ը մի խոսքով իրավարար վեճիրը հարցի լուծում ամերիկան այս բանաձևի շրջանակներում աղբյուրն ասում եմ Սանրեմոյի խորհրդաժողովից է բխում սա ուղիղ մի կապեք Սևրի հետ Սևրին հակատի չի բայց Միացյալ Նահանգների բարտավորությունն ավելի խորքն է եւ այլն եւ դա գիտեք իրավարար վեճիրը հետեւապես Աստված մի անգամ այս կատակով ասել է պարոն Թրամփին խնդրենք, որ հավատարիմ մնա ամերիկյան իրավական պետության ավանդույթներին եւ իրավունքը գործադրի։ Այդ թուրքերը սա են տեսնում մեջը, որովհետեւ դա իրավարար վճիռը անժամանցելի է եւ դա Միացյալ Նահանգների նախագահի վճիռն է, որոշումն է, մերը չի։ Հետեւապես խառնվելու տեղ ունեն եւ իրենց պետք է շատ մի ներվայնացեք, ուրեմն ցեղասպանության ոճիրը անժամանցելի է։ Իրենցից վիրավորված են, ասում եմ, մեզ վիրավորում է, կախարի վիրավորել է։ Պարոն Շիրինյան, ցավոք սրտի մեր ժամանակը ավարտվեց, ես ուզում եմ ներողություն խնդրել են հեռուստադիտողներից, որոնց զանգերի չկարողացանք պատասխանել, հիշեցնում եմ, որ դուք կարող եք ձեր հարցերը եւ մեկնաբանությունները թողել հաղորդումից հետո։ Շնորհակալություն ձեզ եւս մեկ անգամ, իսկ սիրելի հեռուստադիտողներ, ձեզ մաղթում եմ ամենահարիկ եւ մինչեւ նոր հանդիպում։